Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները փետրվարի 23-ին բացահայտեցին անօրինական թմրաշրջանառության դեպք։ Ժամը 19:30-ին նրանք ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի եւ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության ճահմանապահ ջոկատի օպերատիվ բաժնի ծառայողների հետ համատեղ Երևանի Խորենացու փողոցից թմրանյութ պահելու կասկածանքով մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին Իրանի քաղաքացի 30-ամյա Մոսեն Գարիցենին ու 32-ամյա Արտուշ Այվազյանին։ Մոսեն Գարիցենի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մոտ 124 գրամ մեթամֆետամին թմրամիջոցի նման ողզանգված։ Նրա հետ ապրող դարձյալ Իրանի քաղաքացի Վահիդ Զերինգարայինը Գարիցենի բաճկոնի գրպանից ներկայացրեց մոտ 130 գրամ մեթամֆետամին թմրամիջոցի նման ողզանգված։ Հայտնաբերվածն ուղարկվել է ոստիկանության փորձակայ գիտական վարչություն, քննությունը շարունակվում է։ Դեպքին առավել մանրամասն կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։